վարչապետը անդրադարձավ անկլավների հարցին, նշեց, որ ոսկեպարը այդ խնդրի շահառու համայնքներից է եւ ճանապարհի որովհետեւ սահմանակից է անկլավին անկլավներից մեկի երբ ասվում է ճանապարհի իմաստով ինչ է սա նշանակում որ Հայաստան Վրաստան ինչ պետական ճանապարհից ինչ որ հատվածներ սահմանազատումից եւ սահմանակցումից հետո անցնելու են չէ չէ ոչինչ դեռ չի նշանակում որովհետեւ նաեւ խոսքը դրա մասն է որ դեռևս չկա որևէ բան որոշված Այսինքն, էլի եմ կրկնում, անկլավների թեմային անդրադարձել ենք այն համատեքստում, երբ որ խոսվեց տարածքային ամբողջականության մասին եւ քառակուսի մասին։ Այո, կան Հայաստանում անկլավներ, որտեղով անցնում են ճանապարհներ ռազմավարական նշանակության, այո, կան գյուղեր, որոնց սահմանակից են այդ անկլավները եւ բնականաբար դրանց վերաբերյալ քննարկումների ժամանակ պետք է հաշվի առնել ամեն ինչ։ Ամեն ինչ։ Տեսեք, անկլավների հարցը դեռ չի քննարկվել, սահմանազատման եւ սահմանագծման պրոցեսի վերաբերյալ մենք աշխատանքներ ենք իրականացնում, որպեսզի կարողանանք առաջ շարժվել եւ քանի դեռ մենք չենք հասել այդ փուլին, այս պահին, այստեղ, այս ժամանակում դեռևս հնարավոր չի պատասխանել ուղղակի ձեր հարցերին, պարզապես հնարավոր չի պատասխանել, բայց ձեր նշած հարցերը դրանք ռիսկեր են, որոնք կան, որոնք գույքագրված են եւ որոնց պետք է առանձին անդրադառնանք բանակցային գործընթացում։